Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Կառավարությունը 2 միլիարդ 314 միլիոն դրամի վերաբաշխում կկատարի 93 մանկապարտեզների գույքով ապահովման, ինչպես նաև անհետաձգելի ծրագրերի շրջանակներում Գեղարքունիքի մարզի Եղամասարի մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքների մեկնարկման նպատակով որոշում ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Արդեն իսկ այս պահին 2023-ի ավարտի դրությամբ 144 նախադպրոցական հաստատություններում աշխատանքները ավարտվել են։ Պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ավարտված հաստատությունների թիվը ավելի մեծ է, 159 հաստատություններ, և հիմա էլ արդեն տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ աշխատանքների արդյունքում առանձնացրել ենք այն մանկապարտեզների ցանկը, որտեղ շինարարությունը ավարտվում է, սակայն գույքով ապահովման խնդիր կա։ Նման 93 մանկապարտեզ է առանձնացված, որոնցից 5-ը Արագածոտնում, 4-ը Արարատում, 28-ը Արմավիրում, 2-ը Գեղարքունիքում, 14-ը Լոռիում, 10-ը Կոտայքում, 20-ը Շիրակում, 3-ը Սյունիքում և 7-ը Տավուշում։ Դրանք կառուցվել և հիմնարկվել են տարբեր ծրագրերով, սուբվենցիոն ծրագրերով շուրջ 74 մանկապարտեզ, վերակառուցման և զարգացման միջազգային բանկի աջակցությամբ իրականացվող սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագրով 6 մանկապարտեզ, անհետաձգելի ծրագրով 3 մանկապարտեզ, մոդուլային տիպի մանկապարտեզներից 2-ն են և նաև ունենք 8 մանկապարտեզ բարեգործական ծրագրերով։ Եվ այժմ այս բոլոր մանկապարտեզները կհագեցվեն գույքով, նախապատրաստվելով սեպտեմբերին։ Արդեն իսկ նշեմ, որ մարզպետի աշխատակազմերը հայտարարել են գնման մրցույթները գնումների օրենքին համապատասխան։ Նախագծով գումար է հատկացվում նաև Գեղարքունիքի Վարդենիս համայնքի Գեղամասար գյուղի մանկապարտեզի շենքի հիմնանորոգման աշխատանքների մեկնարկի համար։ Մանկապարտեզը 500 մանկապարտեզների ցանկում է, որպես անհետաձգելի ծրագրերից մեկը, և դրա համար կազմվել են նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Վարդենիսի համայնքապետարանի կողմից արդեն իսկ կնքվել են կապալային աշխատանքների և տեխնիկական հսկողության ծառայության գնման պայմանագրերը։ Տիկին Անդրեասյան, երբ որ ասում են գույք, ըստ էության նկատի ենք առնում ամբողջական գույք, որը անհրաժեշտ է մանկապարտեզի, այսինքն մենք ունենք ստանդարտ, թե ինչ գույք պետք է առնի մանկապարտեզում, և այդ գույքը, այսինքն ինչ-որ մի նվազագույն շեմա գույքի, և այդ գույքը հես պատետով ամբողջությամբ ապահովում ենք։ Այո, պան վարչապետ, պետք է ասեմ, որ մենք փորձել ենք միասնական ստանդարտի բերել գույքի թե անվանացանկը և թե բնութագրերը, որովհետև նախկինում ունեցել ենք իրավիճակ, երբ որ տարբեր ծրագրերի շրջանակներում համայնքների կողմից այլ ծրագրերով ձեռք է բերվել գույք, բայց դրանք միասնական ստանդարտի և նաև որակական հատկանիշների համապատասխանեցման խնդիր ենք ունեցել։ Մենք ունենք առանձին հրամանով հաստատված գույքի անվանացանկը և տեխնիկական բնութագրերը, դրանք շատ մանրակրկիտ վերանայվել են, մեծ ծավալի աշխատանք է արվել, որպեսզի իրապես թե որակական պահանջները և թե գույքի քանակները համադրվեն այդ շենքերի հզորությունների և տարիքային խմբերի հետ։ 122 անուն գույք է ձեռք բերվում այս ցանկերով, և դրանք գալու են համալրելու մանկապարտեզների գործունեության համար անհրաժեշտ ամբողջ գույքացանկը։ Լատվիա կատարած պաշտոնական այցի շրջանակներում Ալեն Սիմոնյանը հանդիպել է Լատվիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Ընդգծել է, որ Հայաստանի առաջնահերթություններից է Եվրամիության հետ վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը, և որ այդ հարցում Հայաստանը ակնկալում է նաև Լատվիայի օգնությունը։ Անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին, Ալեն Սիմոնյանը վերահաստատել է Հայաստանի հավատարմությունը Ալմաաթայի հռչակագրի հիման վրա փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման սկզբունքին։ Քննարկվել են նաև Ադրբեջանում պահվող հայ գերիների հայրենադարձությանը վերաբերող հարցեր։ Ստրասբուրգում ընթանում է ԵԽԽՎ ամառային նստաշրջանը, երեկ քննարկվել է ուկրաինացի պատգամավոր Եվգենիա Կրավչուկի զեկույցը պատերազմի և խաղաղության պայմաններում մշակութային ինքնության ոչնչացման դեմ պայքարի մասին, որտեղ անդրադարձ կա նաև Ադրբեջանի կողմից հայկական հուշարձանների բնաջնջմանը։
Եվգենիա Կրավչուկը ոչ միայն ԵԽԽՎ-ում ուկրաինական պատվիրակության անդամ է, վեհաժողովում նաև գիտության, մշակույթի, կրթության և ԶԼՄ-ների հանձնաժողովն է ղեկավարում։ Անդրադառնալով Ուկրաինայում պատմամշակութային հուշարձանների ավերմանը, Կրավչուկն իր զեկույցում բարձրաձայնում է նաև Հարավային Կովկասում մշակութային ժառանգության հետ կապված իրավիճակը։ Ուկրաինացի պատվիրակն ընդգծում է, որ Ադրբեջանում հայկական հուշարձանների ոչնչացումը մեծ մասշտաբների է հասնում, հիշեցնելով, որ Նախիջևանում մեծ թվով հայ բնակչություն է եղել և վերջին 30 տարում հայկական մշակութային ժառանգությունը գրեթե ամբողջությամբ ոչնչացվել է։ Կրավչուկը նաև Լեռնային Ղարաբաղի մասին է հիշատակում։ 2023 թվականի սեպտեմբերին ադրբեջանական ուժերը վերահսկողություն հաստատեցին Ղարաբաղի տարածաշրջանի նկատմամբ, գրեթե ամբողջ հայ բնակչությունը հեռացավ։ Տարածաշրջանը հարուստ հայկական ժառանգություն ունի, ադրբեջանում դեռևս գերիշխում է խորհրդային տարիներին տարածված տեսակետը, թե Ղարաբաղի հուշարձաններն իրականում ոչ թե հայկական են, այլ ալբանական։ Սալուրջ վտանգ է տարածաշրջանում հայկական հուշարձանների համար, հատկապես հաշվի առնելով, որ այնտեղ միջազգային ներկայությունը և այցելությունները մերժվում են։ Կրավչուկի զեկույցին են անդրադառնում հայկական պատվիրակության անդամները, Սոնա Ղազարյանը հայտարարում է, պատմամշակութային հուշարձանների պահպանությունը հավասարապես բոլորի պատասխանատվությունն է, անկախ հուշարձանի մշակութային կամ ազգային պատկանելությունից, որովհետև խոսքը համաշխարհային պատմության պահպանման մասին է։ Ես ուզում եմ նախ մի պարզաբանում անել բոլոր գործընկերների համար, քանի որ համարում եմ Հայաստանում մուսուլմանական մսկիտների պահպանությունը պետության պարտականություն է։ Եվ այս առումով, երբ նշվում է մսկիտների ավերման մասին, պետք է ասեմ, որ Երևանում, քաղաքի սրտում, ամենամեծ իրանական մսկիտն է տեղակայված, որը վերանորոգվել և գտնվում է պետական պահպանության ներքո։ Հաջորդ մսկիտը, որին ակնարկի արվել քննարկումների ժամանակ, Կոնդի մսկիտն է։ Ուզում եմ տեղեկացնել, որ Կոնդ թաղամասում գոյություն ունի երկու եկեղեցական կոթող, մեկը մսկիտն է, մյուսը քրիստոնեական մատուռը։ Երկուսն էլ այս պահին գտնվում են ոչ պատշաճ վիճակում։ Պետությունը դրանք հաշվարել է պետրագիստրում և ամեն տարի լուսանկարում է, թույլ չտալու, որ դրանք որևէ վնասի ենթարկվեն։ Պատգամավորը ներկաների ուշադրություն է հրավիրում նաև Խորհրդային Միության կողմից ինքնության վերացման ձևերից մեկին, խոսքը Երևանի կենտրոնում Պողոս Պետրոս եկեղեցու քանդմանը և դրա տեղում կինոթատրոն կառուցելու ԽՍՀՄ որոշման մասին է։ Ուշագրավ է, որ եկեղեցու փոխարեն կառուցված կինոթատրոնի անունը Մոսկվա է, սա ընդհանուր զեկույցի տրամաբանությամբ ցույց է տալիս ԽՍՀՄ կողմից վարվող մշակութային ինքնության ճնշման մեկ օրինակ։ Ես բերել եմ ինձ հետ լուսանկարներ, որպեսզի ավելի պատկերավոր լինի, թե ինչ կոնտեքստի մասին ենք խոսում, երբ բարձրաձայնում ենք 80-ականների վերջում և 90-ականների սկզբում սոցիալական վիճակով պայմանավորված կոթողների ձևափոխման մասին։ Հայկական պատվիրակության անդամներից Հայկ Մամիջանյանն իր հերթին ընդգծում է, հայկական հարուստ ու հնագույն պատմամշակութային ժառանգության համակարգված ոչնչացումը ոչ միայն մշակութային ողբերգություն է, այլև միջազգային օրենքի և մարդու իրավունքների կոպտագույն խախտում։ Ըստ հայկական պատվիրակության անդամի, հայ մշակութային ինքնությունն իր խորը արմատներն ունի Հարավային Կովկասի պատմության մեջ, բայց այնուամենայնիվ այդ ժառանգությունը հետզհետե ավելի ու ավելի է վտանգվում, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում։ Մամիջանյանը հիշեցնում է, որ Կովկասյան ժառանգության պաշտպանության կազմակերպությունը, որն իրականացնում է հակամարտության գոտիներում մշակութային ժառանգության մշտադիտարկում, խնդրի վերաբերյալ ներկայացրել է համապարփակ զեկույցներ։ Պատգամավորը, հիշատակելով այն առանցքային միջադեպերը, որոնք գրանցվել են, հայտարարում է, Ադրբեջանի իշխանություններն այսքանով չեն սահմանափակվելու։ Նրանք կանգ չառան, մինչև Լեռնային Ղարաբաղում չիրականացրին ամբողջական էթնիկ զտում, որտեղ այս պահին որևէ հայ չկա։ Վստահ եմ, որ վաղ թե ուշ Լեռնային Ղարաբաղի հայերի ինքնորոշման իրավունքը կիրացվի ճիշտ այնպես, ինչպես 5 անգամ համաձայնեցվել ու հայտարարվել է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների կողմից։ Ադրբեջանի իշխանությունները պարզապես սարսափում են դրանից և ճիշտ են անում, պիտի վախենան։ Նրանք այդ վախը վերափոխում են ագրեսիայի, որն ուղում են մարդկանց վանքերի ու մշակութային այլ արժեքների դեմ։ Մշակութային ժառանգության պահպանությունը հավաքական պատասխանատվություն է, հայտարարում է Հայկ Մամիջանյանը։ Նրա խոսքով, պաշտպանելով հայկական ժառանգությունը, պաշտպանում են մշակութային բազմազանությունը, սա տարկանգնում պատմական ամբողջականությանը և միջազգային իրավունքին։ Հայկական պատվիրակության անդամն առաջարկում է միասնական լինել բոլոր ազգերի մշակութային ինքնությունը պաշտպանելու ու պահպանելու հանձնառության մեջ, երաշխավորելով, որ պատմությունը, որքան էլ խոցելի լինի, երբեք չի մոռացվի։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների պետ քարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օ'Բրայնը ելույթ ունենալով Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի լսումների ժամանակ հանրադարձել է Բաքու նախատեսված այցին։
Մենք շատ հստակ ենք խոսում նախագահ Ալիևի հետ խաղաղություն հաստատելու ժամանակն է, և դա ոչ միայն Ադրբեջանի հարցն է, որ նա ակնկալում է, որ իրեն հարգեն որպես համաշխարհային առաջնորդի, որն ընդունում է COP29-ը։ Դա ամբողջ տարածաշրջանի և կենտրոնական Ասիայի խնդիրն է։ Բոլոր այդ երկրները այժմ արտահանում են իրականացնում միայն Չինաստանի կամ Ռուսաստանի միջոցով։ Որպեսզի նրանք այլ ելք ունենան, պետք է աշխատեն Ադրբեջանով։ Մի ճանապարհն անցնում է Վրաստանով դեպի Սևծով, բայց մեկ այլ հնարավոր շատ ավելի մեծ ճանապարհը կանցնի Ադրբեջանով, Հայաստանով և Թուրքիայով, և այդ առումով մեզ անհրաժեշտ է խաղաղության պայմանագիր Ադրբեջանի և Հայաստանի միջև, վերջ դնելու պատերազմին և 90-ականներից ի վեր գոյություն ունեցող սարսափելի հակամարտությանը, նշել է Ջեյմս Օբրայնը։ Հիշեցնենք, այսօր պետք Քարտուղարի օգնականը մեկնում է Բաքու Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչության տվյալներով։ Օբրայնը Բաքվում կհանդիպի Իլհամ Ալիևի և արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Քննարկման առանցքային թեմաները կլինեն Միացյալ Նահանգների և Ադրբեջանի միջև երկկողմ հարաբերությունները և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի կնքումը։ Պետք Քարտուղարի օգնականը կհանդիպի նաև քաղաքասարակության ներկայացուցիչների հետ վերահաստատելու Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների ոլորտում իր միջազգային պաշտավորությունների կատարման հրատապ անհրաժեշտությունը, հայտնել են պետք Քարտուղարությունից։ Իսրայելը պատրաստվում է Ադրբեջանի նոր զին տեխնիկա վաճառել, տեղեկացնելով այդ մասին Բաքվի լրատվամիջոցները հիշեցնում են, որ Հայաստանը ճանաչել է Պաղեստինի անկախությունը։ Թեման շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, այսինքն, եթե Հայաստանը չճանաչեր Պաղեստինի անկախությունը, զենք չէին վաճառի, հա, Ադրբեջանը։ Այնուամենայնիվ Ադրբեջանի լրատվամիջոցները փորձում են այդ զուգահեռը անցկացնել և ակնարկել, որ այժմ այն բանից հետո, երբ Հայաստանը ճանաչել է Պաղեստինի անկախությունը, Իսրայելում ավելի մեծ հաճույքով Ադրբեջանին զենք վաճառեն և հավանաբար նաև արտոնյալ պայմաններով։ Տեղեկացնելով այդ ամենի մասին, ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ Ադրբեջանը կոնկրետ ցուցակ է ներկայացրել Իսրայելի պաշտպանության նախարարությանը, ցուցակը այն զենքերի տեսակների, որոնք կցանկանար ձեռք բերել։ Դե միգուցե իսկապես այդ զուգահեռների համար որոշակի առիթներ կան, քանի որ Իսրայելի վարչապետի խորհրդականը հայտարարել էր, որ բացասական լուրջ հետևանքներ են լինելու Պաղեստինի ճանաչման մասին որոշումից հետո, իսկ Հայաստանի դեսպանը, որ երբ հրավիրվել էր արտգործնախարարությունը, այնտեղ նույնպես իրեն զգուշացրել էին և նկատողություն էին արել։ Եվ նաև հիշեցնեմ, որ մի քանի օր առաջ հայտնի դարձավ, որ Իսրայելի կառավարությունը վերականգնել է մունիցիպալ հարկը եկեղեցիների համար, ինչից ավենաշատը տուժեց Երուսաղեմի հայոց պատրիարքությունը։ Ինչևէ, կոնկրետ թե ինչ զինատեսակներ են այն ցուցակում, որը Ադրբեջանը հանձնել է Իսրայելի պաշտպանության նախարարությանը, հայտնի չէ, բայց զոնա միլիտար ռազմավելուցական պորտալի տեղեկությունների համաձայն այդ ցուցակում է ՕՖԵԿ կոչվող հետախույս արբանյակը։ Կոնկրետ երկու այդպիսի արբանյակ է Ադրբեջանը ցանկանում ձեռք բերել Իսրայելից։ Բավական լուրջ, այսպես, գործիք է, որը հնարավորություն է տալիս տիեզերքից բավական հստակ պատկերներ ստանալ և ուղղորդել ռազմական հարվածները։ Նաև զոնա միլիտարը հիշեցնում է, որ ամիսներ առաջ Ադրբեջանը հայտ է ներկայացրել Իսրայելին և ցանկացել է Spy-X տեսակի համակարգեր ձեռք բերել, որը մինչև 50 կիլոմետր հեռավորության հարվածներ է հասցնում, և նաև հիշեցնում է, որ պատերազմի ժամանակ Ադրբեջանը հաջողությամբ կիրառում էր Հարոբ տեսակի համակարգերը և Լորա տեսակի այդ հրթիռային համակարգերը։ Եվ այժմ պարբերականը գրում է, որ Ադրբեջանը ավելի լուրջ տեխնիկայի կարիք ունի, ավելի մեծ տրամաչափի մարտագլխիկներով, և հավանաբար հենց այդ զենքի մասին է խոսքը։ Արդյոմ, գործնականում Հայաստանը կարող է զենք գնել Իսրայելից։ Մինչև երկրորդ Արցախյան պատերազմը Իսրայելը մեզ առաջարկում էր նույնպես զենք ձեռք բերել, սակայն այն ժամանակ մեզ դա ձեռնտու չէր, քանի որ Ռուսաստանից ավելի էժան զենք գնելու հնարավորություն ունենայինք։ Հիմա արդեն կարծում եմ Իսրայելը մեզ պատրաստ չի լինի զենք վաճառել, ու ընդհանրապես շատ քիչ են դեպքերը, երբ մի պետություն զենք արտահանող
վաճառում է զենք պատերազմող երկու կողմերին միաժամանակ։ Հավանաբար առաջին կողմը, որը ձեռք է բերում, պայման է դնում, որ իր հակառակորդին զենք այլևս չվաճառի։ Բացի այդ, զուտ բարոյական տեսակետից պես կասկածում եմ, որ ճիշտ կլիներ զենք ձեռք բերել մի երկրից, որից ձեռք բերված զենքով Ադրբեջանը հազարավոր մեր հայրենակիցների է սպանել։ Ինչևէ, բայց դա չի բացառում, որ մենք կարող ենք իսրայելական մշակումների զենքեր ձեռք բերել երրորդ երկրներից։ Եվ գիտենք, որ մի շարք երկրների հետ Իսրայելը համատեղ արտադրություն ունի զենքերի, մասնավորապես մեզ բարեկամական Հնդկաստանի հետ։ Եվ նաև վերջերս տեղեկություններ թափանցել մամուլ այն մասին, որ Հայաստանը հետաքրքրվում է բարակ 8 տեսակի զենիթահարթիռային համակարգերով, որը Հնդկաստանը Իսրայելի հետ համատեղ է արտադրում իր տարածքում։ Դե այստեղ էլ խնդիր կա, արդյոք Ադրբեջանը չի օգտագործի իր հնարավորությունը համոզելու համար Իսրայելին, այսպես վետո կիրառել այս հարցում եւ խանգարել այդ գործարքին։ Նու առաջին հայացքից չպետք է, որ այդպես լինի, քանի որ Իսրայելը ի վերջո փող վաստակելու ցանկություն ունի, իսկ այն հանգամանքը, որ այդ զենքը արտադրվում է ոչ թե Իսրայելում, այլ Հնդկաստանում, հնարավորություն է տալիս այսպես չխախտել Ադրբեջանի առջև ունեցած պարտավորությունը։ Այն ամենայնիվ սա կոմերցիոն գործարք կարող է դիտարկվել, և չի բացառվում, որ այս զենքի հանդեպ մեր հետաքրքրությունը, որը հաստատում են մի շարք անկախ աղբյուրները, կարող է ի վերջո գործնական կոնկրետ պայմանագրի ձևով ձևակերպվել։ Ինչևէ, բայց նաև իսրայելական զենք ձեռք բերելու այլ հնարավորություններ եւս մեծ ցանկության դեպքում կարող ենք գտնել։ Շնորհակալություն, արդյոք։ Դիտեք եւս մեկ տեսանյութ, կհանդիպենք ժամը 15-ին։ Վայոց ձորի ֆերմերների պնդմամբ արջերը հետախույզին հատուկ հմտություններ են դրսևորում։ Շատ արագ բացահայտում են մարդկանց ստեղծած խոչընդոտներն ու հաղթահարում դրանք, զգալի վնաս հասցնելով մեղվապետակներին ու այգիներին։ Գոմքեցի մեղվաբույծ Վահե Խաչատրյանն օրինակ՝ տեղորոշելով արջի իր այգի բերող արահետը, անգամ կենթանու մոտենալ նազդարող զգայուն սարքեր է տեղադրել, բայց դրանք ևս արդյունք չեն տվել։ Զանգ եմ դրել, դպրոցական զանգ եմ դրել այդ ներքևում սենսորով, հեսա սետկեն ծռելա։ Ամեն օր է գալիս էին, էլ երկու օրը մեկ, երեք օրը մեկ նայած, էլ մի օր որ ջարդում էր, մի քանի արգող ուտում էր, մի երկու օր չէր գալի։ Հետևաբար, ինչպես պահպանել գյուղացիական տնտեսությունները չվնասելով բնությունը։ Viva MTS-ն ու FPWC-ն ֆերմերներին աջակցելու արդյունավետ լուծում են ընտրել։ Գործի են դրել ժամանակակից կանաչ տեխնոլոգիաները։ Արևային էներգիայով սնուցվող էլեկտրական ցանկապատման համակարգերն անվնաս են կենդանիների համար եւ անփոխարինելի տնտեսությունը զարգացնելու հարցում։ Վերջերս Վայոց ձորի մարզին տրամադրած 20 համակարգերից 5-ը հատկացվել է Վայք խոշորացված համայնքին, որից արդեն իսկ օգտվում է նաեւ Վահե Խաչատրյանը։ 95 փետակ ունեմ։ Այս տարի գարնանը սկսեց շուտ գալը, ավելի շուտ, միշտ աշուն էր գալի, այս տարի շուտ այնա գալի։ Այտենց եթե գնար, միջև աշուն լրիվ կվերացներ այս մեղուները։ Այդ էլեկտրական հովիվը լավ է օգնեց։ Ջարդելուց հետո հələ ոչ մի անգամ չի եկել, ինչ քաշել ենք էլի այդ հովիվը։ Կանաչ տեխնոլոգիաները մարդկությանն ու բնությանը ծառայեցնելը, ինչպես նաև էկոգյուղերի ցանց ստեղծելը 2019 թվականից ռազմավարական մոտեցում է դարձել Viva MTS-ի համար։ Գործընկեր կազմակերպության FPWC-ի հետ ցկտել են արևային էներգիայով աշխատող ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով նպաստել կայուն զարգացմանը, կրճատել բնապահպանական ռիսկերը, զարգացնել ֆերմերային տնտեսությունները։ Լավա, որ կան տենց կազմակերպություններ, որ գյուղացուն օգնում են։ Մենք էլ զարգացնում ենք մեղվաբուծությունը, համ մեզ համար լավ, համ քաղաքացու համար լավ, մաքուր մեղր են արտադրում։ Կանաչ մոտեցման արդյունքում տարիների ընթացքում ֆերմերներին է տրամադրվել 50 էլեկտրական հովիվ, դրանցով ցանկապատված տարածքի ընդհանուր մակերեսը կազմում է 475,000 քառակուսի մետր։ Էլեկտրական ցանկապատն աշխատում է բարձր լարմամբ, սակայն հոսանքից ցածր ուժով։ Կենթանիները ֆիզիկապես չեն տուժում, բայց տաճություն զգալով դադարում են մոտենալ ցանկապատված տարածքներին։ Շանթ հեռուստաընկերություն, Horizon։